Շուշ, եթե մամայիդ այստեղ լավ գործ առաջարկեմ, չի ուզի։ Ինչ գործ։ Դե խոհանոցում խոհարարի օգնական ա պետք։ Եթե համաձայնվի, աշխատավարձը տեղը տեղին։ Տղեկը հավաքվում են։ Ոչ էդի, ոչ էլ դրա ընկերը չեն պլստանում։ Ու եթե ասածներս լավով չհասկանան, վատով եմ հասկացնելու։ Վան, ինձ այս ամենը ընդհանրապես դուր չի գալիս։ Միգուցե այն ընկերոջդ Հովեանին դիմես։ Չէ, Անուշ, ես իմ ձևերով հարցը կլուծեմ, Հովեանի դիմել պետք չի։ Մի հատ Մարի հետ նորից կխոսեմ պրոկորով։ Այսինքն արդեն մի անգամ խոսել ես ու չեր ուզում իմ մասին լսել։ Շուշ ջան, այդ ժամանակի հարց է, դու շատ մի անհանգստացի։ Մենակ իմացի, որ Մարին քեզ շատ-շատ է սիրում։ Ոնց կարող էինք չգալ։ Էինք։ Հա։ Ծանոթացեք, իմ ընտրյալն է՝ Ռոման, Սաթեն, Անուշ։